Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Իրանի արտաքին գործերի նախարարին։ Քննարկվել են հարցեր երկկողմ հարաբերությունների եւ համագործակցության, ինչպես նաեւ տարածաշրջանում արկա իրավիճակի վերաբերյալ։ Այս տարածաշրջանում այսօր արկա իրավիճակը մեր քննարկումների կարևոր թեմաներից է լինելու։ Տարածաշրջանի կայունությունը եւ խաղաղությունը եւ կայուն զարգացումը կարծում եմ մեր ընդհանուր հետաքրքրությունների դիտում։ Կառավարության այսօրվա նիստում հաստատված նախագծի համաձայն ռազմական գործողությունների հետևանքով Վիրավորում ստացած զինծառայողներին կհատկացվի 500 000 դրամի օգնություն։ Ադրբեջանական կողմը Ֆիզուլիի շրջանում հայկական կողմին է փոխանցել ևս 31 զինծառայողի աճյուն։ Նրանց ինքնությունը պարզելու նպատակով նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արա Իվազյանը հանդիպել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆի հետ։ Վերջինս հայտարարել է, որ Իրանի համար կարմիր գիծը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է։ Արա Իվազյանն ընդգծել է. Մենք հարգում ենք Իրանի մտածումները, որով նա կառուցում է իր հարաբերությունները ամիջական հարևանների հետ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Արարատ Միրզոյանը շեշտել է, որ հայկական կողմի համար օրակարգային կարևորագույն հարցը շարունակում է մնալ հայ ռազմագերիների եւ գերեվարված անձանց վերադարձը հայրենիք։ Կորոնավիրուսի օրվա վիճակագրությունը հետևյալն է։ Օրվա ընթացքում իրականացվել է 2144 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 195 նոր դեպք, գրանցվել է 4 մահվան դեպք, ապաքինվել է 649 քաղաքացի։ Հայաստանի գլխավոր դատախազությունն ուսումնասիրում է Վազգեն Մանուկյանի այն հայտարարությունը, որ եթե գործող իշխանությունը հերացնելու սահմանադրական ճանապարհը արդյունք չտա, պետք է ապստամբություն սկսել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը դեպի Ռուսաստանի Դաշնություն բացվում է փետրվարի 1-ից մինչև մարտի 1-ը ներառյալ։ COVID-19 թեստի բացասական արդյունքի արկայությունը պարտադիր է։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը պարզաբանել է A1+-ին և H2-ին հանրապետական սլոթ չտրամադրելու պատճառները, նշելով, որ նրանց ծրագրերը թույլ էին, իսկ գնահատման ցուցանիշները բաց են բոլորի համար։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է Արագածոտնի նախկին մարզպետի, նրա եղբոր նախկին ՀՀԿ-ական падգամավորի եւ Կաքավաձորի նախկին ղեկավարի կողմից պաշտոնեական դիրքի չարաշահման առանձնապես խոշոր չափերով պետական միջոցներ հափշտակելու դեպքեր։ Վերջիններից նկատմամբ մեղադրանք է առաջադրվել։